Բարի երեկո, շատ սիրելի հեռուստադիտողներ, Armenia TV-ի եթերում աղուհացով հաղորդաշարն է, իսկ այս ծրագրի ընթացքում մենք աղուհացով դիմավորում ենք մեր շատ սիրելի հյուրերին։ Նրանք պատրաստում են իրենց նախընտրած ճաշը, ընթրիքը կամ որևէ աղանդեր, այն ինչ որ ցանկանում են։ Բարի գալուստ աղուհաց։ Դե ինչ շատ սիրելի հեռուստադիտողներ, այսօր նույնպես աղուհացով պիտի դիմավորեմ իմ շատ սիրելի հյուրերին այսօրվա, եւ այսպես Գևորգ Մկրտչյանն եւ Քրիստինա Հովանիսյանը, նրանք նոր են նշանադրվել աղուհացով, ձեզ երբ են դիմավորել, ասեք, խոստովանեք։ Երբեք, առաջին անգամ։ Առաջին անգամ, խնդրեմ, պատվով, չէ՞ որ սա։ Արի ես քեզ աղան եմ տամ դու ինձ։ Ահա։ Հա։ Դա ինձ քիչ է, ես մեր ինձ լավ աղան եմ։ Ժողովուրդ սրա մեջ իհարկե ռոմանտիկամտները ցանկալի է, ամենի մեջ սերը, բայց ինչ հաճելի է։ Իդեպ շատ սիրելի հեռուստադիտողներ, ովքեր չգիտեն, Գևորգ Մկրտչյանը եւ Քրիստինա Հովանիսյանը արդեն նշանադրվել են պաշտոնապես։ Ահա ինչ գեղեցիկ մատանիներ են դրե, կարող եք ցույց տալ, ավանդական կալցոներ, ինչպես ասում են, ինչքան Քրիստինա, դու էլ քո գեղեցիկ, ահա։ Ժողովուրդ, ինչու որոշեցիք նշանադրվել։ Պահը հասունացել է։ Որ հետո ամուսնանանք։ Ինչպես ստացար առաջարկը, մի փոքր պատմի, հետո արագ կանցնենք արդեն ինչ ենք ուտելու այսօր։ Ոնց առաջարկություն արեցիր Քրիստինային, գիտեմ, որ շատ ռոմանտիկ է։ Ես էլ ծամում եմ։ Հա, ես էլ։ Իրականում ասեմ, ամեն անգամ Armenia TV-ից երբ գնում ենք տուն, անցնում ենք, այստեղ մոտակայքում շատ գեղեցիկ տեղ կա, այգի։ Այգին, հա։ Ասում եք Քրիստինա, Քրիստինա, մի գնա տուն, արի գնանք։ Չէ, ինքն էր ասում, արի գնանք այդ այգին, ես ասում եմ։ Ահ, նախաձեռնողը կանայք են արդեն, ֆիքսեք հարգելի հեռուստադիտողներ։ Իրականում ֆիքսել էի այդ վայրը ու որոշեցի հենց առաջարկությունը այնտեղ անել։ Ռուսենով ասեմ, չորտվի կալիսոյի վրա գրվեց հենց առաջարկության այդ «Will you marry me» գրությունը։ Քրիստինա, ու դու ինչ կան։ Ու ես հուզվեցի, հա։ Բայց ես սիրուն էր չեք պատկերացնում։ Դե պատկերացնում եմ, դա նախ եւ առաջ ռոմանտիկ է։ Եվ այսպես, եթե դուք ամուսնանաք, օրորդական ազգանունին վերջ եք տալու, այսինքն ընտրելու եք Մկրտչյանը, թե պահպանելու եք Հովանիսյանը։ Մի քանի անգամ քննարկել ենք, բայց չգիտենք լավ։ Չգիտեմ։ Նայում եմ Գևորգի դեմքին, որովհետեւ որոշող այս դեպքում Գևորգն է։ Լավ է պատրաստում։ Լավ է պատրաստում Քրիստինան, թե ոչ, որովհետեւ Եկել ենք բացահայտելու։ Միչև այդ պարզ չի։ Քրիստինա, լավ եք պատրաստում։ Ճիշտ ասած, այնտեղ սեր չունեմ պատրաստելու հետ։ Ես ավելի շատ ուսման կողմից եմ։ Մայրիկս է միշտ պատրաստում, բայց տեսնենք ոնց կսկսի։ Բա որ ամուսնանակ Գևորգի հետ, ո՞վ է ճաշ պատրաստելու Գևորգին։ Այդ հարցի պատասխանն է, եկել ենք իմանալ։ Աղուհացի եթերում այսօր կպարզենք, Քրիստինան անցնում է փորձությունը, թե ոչ։ Եվ այսպես, նախ եւ առաջ մեր կոչում է աղուհաց, մեր ծրագիրը, եւ խնդրում եմ հիշեք ձեր մանկական ամենապայծառ խոհանոցային հուշը։ Օ, չգիտեմ։ Ձեր խոհանոցը, հիշում եք տպավորություններով մանկական, որտեղ եք ապրել, որ ինչ էր։ Ես հենց ասեմ, ես փոքր ժամանակ շատ էի սիրում Մածուն։ Մածնա արդեն մեր որը ունեն, ֆիքսեք, սիրում են Մածուն, սիրում են Մածնաբրթոշ։ Մածնաբրթոշ, միշտ էի ուտում, եկել միշտ ինձ ձեռային առնում, որ ես ինքս պատրաստում էի հենց ձվածեղ ու ամեն օր ես պետք է ուտեի։ Ամեն օր ձվածեղ։ Ես պամիդորով ձվածեղներ իմ ամենասիրելին մանկուց եկացած այդ ուտեստը, որը տպավորվել է։ Հա, ու ես իրեն թաթախ եմ անվանում, որտեղ միշտ թաթախում էի, հա, փոքրուց ես թաթախ ա եկել ու հիմա մամա, մամա, թաթախ եմ։ Միշտ հիմա դա թաթախ է, հա։ Լավ, Քրիստինա, խնդրում եմ ներկայացրու, ինչ ենք ուտելու այսօր, եւ նաեւ հեռուստադիտողները եւ մենք կհամոզվենք, պատրաստ ես արդյոք Գևորգի կինը դառնալու, որպեսզի նրան նաեւ փորը կուշտ պահես, հայավանդական տղամարդու փորը պիտի միշտ կուշտ լինի։ Ահա, ինչ ենք ուտելու։ Մենք սպագետի ենք ուտելու սոուսով։ Ես շատ եմ սիրում սպագետի, չգիտեմ, սիրում ես, չէ՞։ Հա, ես լավ եմ, եթե համաձայն։ Եթե համեղա։ Շատ լավ, ինչի անհրաժեշտ մեզ եւ որտեղից սկսենք։ Երևի սպագետից։ Որ դնենք երի, հա։ Հա։ Ահա, իսկ սոուսը ինչ է մեզ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիս, պղպեղներ։ Ներողություն, սա արդեն մեր կացան, հա։ Ահա, ջուր դնենք։ Քրիստինա, դու կարող ես ձեզ նոր հարցի պես չփահել եւ մեր տաղավարում։ Դուք պետք է արդեն խոհանոցում օպտիմալ որոշումներ կայացնեք, Քրիստինա։ Այո, աղն էի տեսնում հեսա, աղը։ Դուք ինձ մի փոխանցեք, դուք պատրաստ եք, խնդրում եմ, Քրիստինա։ Վերցրեք ջուրը, լցրեք, խնդրում եմ, որքան որ անհրաժեշտ է։
Դուք տանն եք այսպես Գևորգին աշխատանքի դնելու, ճիշտ եմ հասկանում։ Չէ։ Գևորգ, մի փոքր պատմի, Քրիստինան չի կարողանում պատրաստել, ի՞նչ եք անելու։ Այդքան պատվիրելով ձեր ընտանեկան սպառողական գնջենուրը հասնելու։ Մաման է սարքելու երեկ։ Քրիստը կողքից ասելու է, ես աղն եմ տեսնում։ Այն ոնց որ աղ կա։ Որտեղ պատրաստում ենք, ասում աղը խնդրեմ, վերցրու։ Ես սպասում եմ, միչեմ լցնենք, վերցրեք նոր աղը, վերցնեն իրականում։ Շատ լավ։ Այս մի քիչ էլ ավերացնենք։ Ու պետք է սպագետին չկոտրել, չէ՞, եթե չեմ խաղ։ Չէ, չէ, չեն կոտրում, չկարելի։ Իսկ սա շատ չի, որ այսքանը պատրաստենք։ Չէ, օքեյ է։ Դե լավ չեն կարող։ Քրիստինա ավանդական կինը պիտի մի փոքր խնայող լինի, որպեսզի ամեն դարակը բացես, քո չփուչախներում մի բան պահված լինի։ Այդպես պետք է օպտիմալացնես քո խոհանոցը։ Համաձայն եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, ինձանից լավ գիտեք, որ համեղ կերակուրներ պատրաստելու համար դրա գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, և պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է և հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մառանիկը հավատարիմ է այս սկզբունքներին և արդեն 20 տարի առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Կարո՞ղ եմ փոքր դիտապտղի յուղ են ավելացնում, թե։ Աղ է պետք։ Տեսար, աղ է պետք անել։ Կարևորը դիտան աղը միշտ հիշում եմ, միշտ էտա ավելացնեք։ Գևորգ, խնդրում եմ հիշի քո տատիկի կամ քո մայրիկի մի պատրաստած ուտեստ, որը մանկական տարիներին դու շատ սիրում էիր, եւ դա տպավորվել է, ու դա հիշելով հիշում ես քո տատիկին, նրա ջերմությունը։ Ես դպրոցական տարիքում դե Աշխաբադում էի ապրում, միշտ այնտեղ տատին պատրաստում էր հավ բանջարեղենով, ու ես այդ նենց եմ ֆիքսել, որ ես մենակ եթե եմ կարում պատրաստեմ, ու միշտ այդ պատրաստում։ Ինչպես էր կոչվում։ Ուղղակի ինքը հավա բանջարեղենով, անուն չկա։ Չկա։ Այդպես դնում էր որտեղ էր եփում։ Ջերոցում։ Ջերոցում էր դնում։ Այն ժամանակ դու Աշխաբադում ջերոցել ունեիք։ Հա։ Հա։ Պարզվում է։ Շատ լավ, ես որպեսզի մեր էներգիան շատ լինի, շատ սիրելի հեռուստադիտողներ, ես Գևորգին եւ Քրիստինային կհյուրասիրեմ Նոյանի շատ համեղ հյութերը։ Իդեպ, հարգելի հեռուստադիտողներ, ապակե տարաներով Նոյանի հյութերը, այնտեղ շաքար չկա, այնպես որ դուք կարող եք հանգիստ օգտագործել դա առողջարարը եւ ձեզ եւ ձեր երեխաների համար։ Իդեպ, դուք շաքար այդպիսի բաներ հանել եք ձեր ծննդակարգից, առողջ ապրելակերպի կողմնակից եք, թե ոչ, ինչպես։ Ոչ, ինչքան է որ փորձում ենք, բայց չէ։ Ամենակերեք է դիմաստով։ Այո։ Խնդրեմ, Գևորգ, խնդրեմ, Քրիստինա, Անուշնինի։ Վերջ, անցանք գործի, Քրիստինա, անցի գործի։ Անցի գործի, թե չէ ես պետք է ասեմ։ Սա երևի Գևը պետք է կծրտի, որովհետև ես չեմ կարողանում դիպչել։ Մսին կպնել։ Մենք ամբողջ Քրիստինան չի կարողանում մսին կպնել եւ պետք է կտրատի այն Գևորգը։ Խնդրեմ, Գևորգ։ Հա, ասում չեմ կարողանում։ Մենք ամբողջ ճանապարհին խոսում էինք, թե հավը պետք է նախ եփել նոր։ Ինչ անել, եփել, հա։ Տապակել։ Տապակել, հա։ Դուք առաջին անգամ եք պատրաստում ժողովուրդ։ Ես հա։ Դուք եք հա։ Շատ լավ, մենք միասին իմի կբերենք։ Ես առաջարկում եմ նախ Գևորգ, չվախենան, վերցնեն դանակը, ավելի համարձակ կարող է լինել, ու սա ձեր ապագա ընտանիքի համար հրաշալի առիթ է, վերցրեք։ Դու խո, վերցրու դանակը։ Վերցրեցի։ Կտրատի մեջտեղից։ Բայց հիմա ասեք, մենք եփելու ենք նոր։ Մենք կարող ենք մի անգամ երածնել ջրի մեջ, այդ ջուրը թափել, հետո երկրորդ անգամ։ Ես այդպես էլ ասում եմ։ Կարո՞ղ եք ասել, այն կարող է միացնել։ Տարբերություն չկա, ո՞նց է։ Ես հիմա ո՞նց եմ կտրատում։ Քարակուսիներ, թե։ Որոշեք, դա շատ կարևոր հարց է։ Դուք քննարկեք։ Չգիտեմ, լավ, ո՞նց ստացվի։ Սենց մի հատ անցկացրամ, ու կտրտի։ Որ մի հատ լիներ, ես պղպղները կտրտեմ։ Ինչ ա քեզ պետք, ասա։ Հա, մի հատ էլ քեզ դանակ պետք, որպեսզի կտարտես պղպղները։ Սիրո, Քրիստինա, եթե դու աշխատանք միանգամից անում ես, մենք ուրախանում ենք, որ դու գծում ես աշխատանքին։ Սա կարող է։ Դրա մեջ կարող ես կտրատել պղպղները, համեցիր։ Իսկ սոուսը ինչով ես պատրաստելու։ Հենց տոմատապետ։ Տոմատապետ։ Նոյանի տոմատը այստեղ է, հենց ժամանակը գա, կասես, ես կփոխանցեմ։ Հա, ես կասեմ։ Մի փոքր պատմեք, ինչպիսին է 21-րդ դարի ժամանակակից ընտանիքները, Գևորգ։ Օրինակ, նախկինում շատ համարթու համար կարևոր էր, որպեսզի կինը պատրաստեն իմանար, նա խիստ էր, եթե գարտանը ճաշ չլիներ, կբարկանար։ Ինչպիսին են այսօր երիտասարդ ընտանիքները։ Իրականում ես շատ շատ եմ ուտելուն տեղ տալիս։ Ու Քրիստը շատ լավ է դիտի։
Ոնց որ ասում են, ոնց էին ասում, որ տղամարդու սիրտը գրավել է, տղամարդը ստամոքսով է, նաև այդ իմ մասին է, կինը ականջներով տղամարդը ստամոքսով, բայց եթե Քրիստինան պատրաստել չգիտի, դու ինչպես այդքան գուրման լինելով հանդերձ դիմանալու Քրիստինային, ինքը պատրաստել կարող է լավ չգիտի, բայց գիտի ոնց ճիշտ փոխանցի ինձ, էլի զգում է, երբեմ ես սոված, մեկ էլ տեսնում ես, եսի քո համար եմ հատուկ բերել վերջին։ Բայց ո՞վ է պատրաստում, մայրիկն է պատրաստում միևնույնն է։ Բայց համեղ է պատրաստում մայրիկը։ Շատ, շատ։ Ինչեր է պատրաստում հիմա։ Ինչեր։ Ոյ։ Մենք օրինակ շատ-շատ ենք ուտում մանտի։ Մանտի։ Հա, դա Աշխաբադում, տենց իրենց ավանդական ուտեստներից, հա։ Ձեզ ենք ուզում ներկայացնել Աթենքի Prime Set-ը, այն շատ հարմար է, արդեն ձեզ տեղեկացրել ենք հյուրեր ընդունելու համար։ Երբ ալարում եք կամ ոչինչ չունեք տանը պատրաստելու, Prime Set-ը հենց ձեզ համար է, եւ մի բաժակ գինի էլ ավելացնելով ձեր սեղանը կդառնա իսկապես որ շատ տոնական։ Եվ հիշեցնենք, որ Աթենքը մեզ հետ է արդեն համեղ սեղանի շուրջ արդեն 30 տարի։ Մարդիկ հիմա միանգամից նշանդրեք հարսանիքին, ի՞նչ եք ծախսարել երկակի։ Մեզ շատ էին ասում, որ հարսանիքեր նման կարող եք միանգամից։ Հա, մի հատ ասում էին, մի հատ հարսի քողեր էլի պատասխան, բայց չգիտեմ, որոշեցինք սկզբում նշանվենք, հետո նոր։ Որնա տարբերությունը, երբ նշանվում ես։ Ինչ է նշանը դնում ես, որ ինքը քոնն է, արդեն վերջ։ Հա։ Էտա։ Միջև էտ կոնետ։ Միջև էտ իմը չէ։ Իսկ երբ եք։ Բարձով էվ։ Երբ եք պատրաստում ամուսնանալ։ Հիմա ասենք ժամկետներ, ուղղակի ամեն անգամ, որ ասում ենք, հետաձգվում։ Հա, մի բան հետաձգվում է, մեկ էլ այդ հենց օրերը մոտենում է, բոլորը գրում են, բա ասում եք նշանվում եք, բա ասում եք ամուսնանում եք։ Իրականում մյուս տարվա գարնանն ենք պատրաստում։ Ինչ եք որոշել։ Իսկ մատը ճղեցի, սպասեք։ Ձեր մատը ճղեցի։ Ոչինչ։ Հարգելի հեռուստադիտողներ, ոչինչ։ Քրիստինան ճղեց իր մատը, բացի սպասի։ Արի դու մի ռոպե։ Լավ, ես կկտրատեմ դու։ Արի, ես կկտրեմ սա։ Միչև քո արյունը դադարի, համաձայն ես։ Ուղղակի ես ճիշտ ասած մտածում էի, որ դու քո մատը հաստատ կկտրես, որովհետև շատ սուր է, ես չի պատկերացնում։ Դե դանակները սուր են լինում առհասարակ։ Հանրապես։ Դանակը այդքան սուր չի։ Չէ, դե պիտի ընդհանրապես դանակը ինքը պիտի պատարակաղները օրինակ այդքան սուր չեն լինում։ Հիմա լայխակ էր աղջիկների համար, ոնց դիպել, որ երկու տղամարդ կկոտողարը պատրաստի։ Դու շատ լավ կարողանում ես տղամարդկանց աշխատացնել քո շուրջը, մանիպուլյացիա ելնեք, Գևորգը պետք է շատ ճկուր դիտես հեշտա։ Եվս մեկ բացայի Բանան եմ, շատ։ Եվ հեշտա Քրիստինայի հետ, թե ոչ։ Շատ։ Ինչո՞վ։ Մենք իրար անկեղծ ասած շատ լավ ենք հասկանում։ Ոնց են ասում, կես բառից հասկանում եք։ Ես վերցնում եմ Նոյանի տոմատը, տոմատի մածուկը, այս շատ համեղ։ Քրիստինա, դա ամենավերջում է։ Դա ամենավերջում, շատ լավ, սա արդեն կարող ենք բացել։ Խնդրեմ, կարող ենք դնել այստեղ, երբ անհրաժեշտ լինի։ Այո։ Իսկ ես շատ եմ կտրատել։ Չէ, դու կարող ես կտրատել մի փոքր արագ, Գևոր, կարող ես այս կողմը կանգնել, տես, մի փոքր ավելի արագ են կտրատում, նայ։ Սովորեք։ Սովորեք, խնդրեմ, շարունակիր։ Այդքան էլ, հա։ Այդը պարզվում է, Գևորգը եւ Քրիստինան եկել են, ես այստեղ աշխատում եմ, ես նրան։ Ամեն ինչ նորմալ է, արդեն դա թարմա։ Հա, դա թարմա արդեն, տենց շատ խորը չի։ Ինչ պետք է անել Քրիստինան։ Պետք է միշտ խառնել, որ ինքը չկպնի, դրամա ես հիմա։ Քրիստինայ պատրաստած սպագետին, իտալա, հնդա, եվրոպական սպագետի, նրան պետք է միշտ խառնել, որպեսզի չկպնի, շատ հետաքրքիր։ Բարդ է լինելու քեզ համար, Գևորգ։ Կյանքում էլի այդպես մանիպուլացնում։ Չէ։ Մենակ հատ սարքել։ Մենակ հատ սարքել։ Իրականում ես էլ եմ լավ կարողանում։ Արի մի փոքր արագացնենք սրանք, ավելավա դու անես, ես։ Տեսեք։ Գործի ենք դրել։ Եթե հյուրերը մենք ենք, քանի որ գնալով պիտի ավելի լավ պատրաստեն, ինչ ես ուզում, Գևոր։ Սա շատ կարևոր է։ Այս մեկը կարող չանել։ Այս մեկը կարող ենք այո չանել։ Ահա։ Դե սա կարող ես դատարկել թավայի մեջ։ Գևոր, ավանդական ընտանեկան տիսական արարողությամբ եք ամուսնանալու, այսինքն զուռնա, դհոլ, պետք է ապսեն ջարդեք այնտեղ, պիտի մեկը հայտնվի, որը սուրը պահի ու փողեր մուծեք, ինչ պատմեք ապագա արձանիքը ինչպիսին է լինելու։ Քրիստո ուզում էր, որ միանգամից եկեղեցի գնայինք, բայց ես կողմեմ, որ
Ոնց որ կարգն է, հա, հա, հարևանները չնայեն վերևից։ Բարեմ, իսկ բարով բարեկամներ ունեք են, որ տաշի են։ Միանշանակ, միանշանակ։ Անկեղծ ասած պատկերացրել ենք մոտ 700 հյուր։ 700 հյուր, Գևորգ, որտեղ եք ապրում։ Այդպես մեկ էլ շատ մեծահարուստ մարդկանց հարսանիքներն են 700 հոգի, նույնիսկ հիմա արդեն իրենք էլ շատ չեն անում։ Ինչ ուղղակի նշանդրեքին այնքան մարդ էր նեղած։ Հա, համեմունքներ պիտի ավելացնենք։ Հյուրեր պետք է ավելացնենք։ Բայց կարող մի անգամ երանոր, թե մի անգամից։ Շատ լավ, վերցնում ենք Մարանիկի համեմունքները։ Խնդրեմ, վերցնենք Մարանիկի համեմունքները։ Որը անենք, քաղցրը թե։ Եկեք։ Ինձ թվում է Կարմիրը։ Կարմիրը։ Ձեր մատը վնասված է, դու կարո՞ղ ես։ Կարող եմ, կարող եմ, ես մի մատը ստացել։ Բրավո, դու ուղղակի հիանալի եք խոհանոցում, փայլում եք ուղղակի Քրիստինա։ Իսկ սա ի՞նչ է։ Սա սև պղպեղ է, առաջին անգամ ենք տեսնում։ Սև պղպեղ է։ Քրիստինա, որ սերիալում էիք դուք նկարահանվել վերջերս? Կույր աշխարհ։ Կույր աշխարհում եւ ավարտվեց, չէ՞, Կույր աշխարհը։ Այո, ավարտվել արդեն։ Կպատմես մի փոքր ինչ արձագանք ստացար, ինչ հեռուստադիտողների մոտ քո կերպարը ինչ տպավորություն է թողել։ Ой, ես շատ տպավորված եմ իրականում, որովհետև ինձ համար սա մի նոր աշխարհ էր, որ Կույր աշխարհ նոր աշխարհ էր, որ ես։ Կույր աշխարհ նոր աշխարհ է, հա՞։ Դրանք նեմ ու պատմում։ Որ չասեք ես եմ գործի ձեզնում։ Աղա, այստեղ եմ, որովհետև։ Շատ լավ։ Այս մեկը միասենք, հա, Կույր աշխարհի քո կերպարի մասին ասեմ։ Իմ կերպարը իրականում ինձ շատ նմանություններ ունի, արժեքների հետ կապված, թե ընտանեկան, թե ընկերական։ Ու Գևորգի հետ խաղալ ինձ համար շատ հաճելի էր, որովհետև երբ որ ինչ-որ լավ բաներ էր լինում, գալիս էին այդ սիրո խոսքերը, միանգամից արտահայտում էր, իրական կյանքում չէի ասում։ Դուք դերի ընթացքում եք սիրահարվել, հա՞։ Չէ, միջև է դեր ճանաչում եք։ Որտեղ եք սիրահարվել։ Գևորգ, ես սիրահարվել։ Իրականում այսօս ցանցերում եմ տեսել։ Հա, նկարը տեսա, ասացի ինձ սիրուն աղջիկ։ Ասացի, հա, ինչ անեմ, գրեցի չպատասխանեց։ Ինչ գրեցիր։ Ինչ է։ Հա, գրել էի բան։ Երկի։ Բարև գեղեցիկ։ Բարև գեղեցիկ։ Կարո՞ղ եք ցանոթանալ։ Չէ, իրականում երկի բառեր էր տեղադրել, ես էլ որոշեցի շարունակությունը գրել։ Օ՜։ Բայց ինքը չնկատեց այդ քայլը, չէ՞։ Չէ, ես։ Ինքնա չես նկատել, չէ՞։ Չէ, ես իրականում տեսել էի, որ գրել էր, բայց ասացի, դե լավ, ի՞նչ պատասխանեմ ու դուրս եկա։ Ես պատասխանեցի։ Դու էտեսար, որ կարդացել ես, սինը տվել է, բայց չի պատասխանել։ Չէ, չեմ էլ բացել։ Չէ, չեմ էլ բացել, հենց այդ զապրոսներում էր մնաց։ Ու քեզ դուր եկա, որ դիմացի աղջիկը ավելի անհասանելի է, ու տեղ հետո ինչ արեցիր։ Որոշեցի ինչ անեմ, մի հատ էլ մի բան գրեցի, ոնց որ չպատասխանեց, հասկացա, որ հույս չկա, ասի լավ։ Ատեն դիպատներ գրեցի։ Չէ, վերջում որոշեցի լավ գրեմ, ասեմ, տեսողակում ուզում եմ։ Հանգստացի, արի նկարանում։ Արի ամուսնանա։ Չէ, գրեցի, կանչեցի հանդիպման տեսողակի համար, ասի, կուզես նկարահանվես տեսողակում, գրես, դե կարելի է քննարկել, հասկանալ, էլի։ Եկավ, տեսողակից բացարձակ չխոսացի։ Փորձում եմ շփում ստեղծել։ Հարցնում եմ, հա, հիմա ինչպես, ինչ ձև պետք է լինի տեսահոլովակը։ Դե, ու հորինում է։ Ուզում եմ, որ ոչ երկը կար, ոչ տեսահոլովակն էինք մտածել, ինչ պետք է լինի։ Ես էլ ուզում եմ շուտ տեսնեի։ Ասի լավ, այնտեղ ոտի վրա կհորինեմ։ Կհորինես։ Մեր ծրագրի գործընկերն է Լեհական հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի, գույնի և ձևի կահույքը։ Հարկավոր է միայն այցելել Վեգա։ Ես
Եվ այսպես Քրիստինա, դու կարող ես մի փոքր խառնելու գալ մեզ մոտ, որտեղ քեզ ուզում ենք առաջարկել ու Գևորգի հետ միասին կարող եք խաղալ շատ հետաքրքիր խաղ եւ մեկ անձեռմխերի prime set-ի համար, եւ այս prime set-երը խնդրեմ ցուցադրենք շատ սիրելի հեռուստադիտողներ, շատ հարմար են, որ եթե ինչ-որ մեկը գալիս են տուն, իսկ դուք պատրաստել ընդհանրապես չգիտեք, Գևորգ, ձեր կինը նույնպես չգիտի պատրաստել ու դա ակնհայտ է, դա կարող եք հյուրասիրել ձեր հյուրերին, համաձայն եք? Համաձայն եմ։ Եվ Քրիստինան ինչպես միշտ ակից դուրս կգա 4 Այո։ Եվ այսպես, եթե դուք ճիշտ պատասխանեք հարցերին, գլխավորը հենց դա է։ Եթե լսում եք հարցը։ Եթե աթենքի արտադրած բոլոր կոտլետները շարենք գետնին, ինչ մակերես կկարողանա ծածկել։ Ուշադրություն տարբերակները։ Ա. Հրազդան մարզադահլիճը, Բ. Երևանյան լիճը, Ց. Զվարթնոց օդանավակայանը, Դ. Կենտրոն համայնքը։ Պատկերացրեք։ Ոսո ջան, հավատացեք, աթենքի կոտլետները այնքան շատ են, որ մակերեսը շատ կարող է ծածկել։ Հրազդան մարզադահլիճ, Երևանյան լիճ, Զվարթնոց թե կենտրոն ամբողջ մեծ համայնքը։ Կենտրոն։ Ապրեք։ Ապրեք, ապրեք։ Դե մենք վերցնենք դինակ, հա։ Շատ խելացի, շատ ինտելեկտուալ, շատ մտածող, բանական։ Գիտեմ, անհնար է ձեզ հետ։ Իրականում այնքան սոված ենք, որ ստիպված պետքա ճիշտ պատասխանել, տարբերակ չկա։ Գևոր կարի միասին կարող ենք փորձել։ Արի փորձենք։ Չգիտեմ, որն է քո նախընտրածը։ Ես օրինակ այս հորիզոններն եմ սիրում։ Արի այստեղից բացենք, որպեսզի դուք հյուրերի համար թարմ-թարմ կբացեք։ Դու գործ չունես մեր։ Ոչինչ ունես։ Քրիստինա, խնդրեմ։ Լավ, այս այստեղ։ Իհարկե, առաջինը դու ունես ընտրելու հնարավորությունը։ Լավ է, տեսնաշացնում է, ձերը բացվում է։ Գնալով ինձ հյուրասիրել։ Քրիստինա, մեզ մի փոքր կարող ես համ պատրաստել, համ պատմել։ Ինչպիսի տղամարդ է, ինչպես հյուրասիրում ինձ։ Բայց Գևորգ ջան, ինձ թվաց դու վերցրեցիր, իհարկե։ Մենք շատ աղուհացով ենք քեզ դիմավորել, ո՞նց կարող են երկիչը հյուրասիրել։ Այն էլ այսպիսի համեղ։ Լավ, հավատացի։ Քրիստինա ջան, ինչպիսի տղամարդ է Գևորգ Մկրտչյանը։ Մի փոքր պատմիր, որպեսզի հեռուստադիտողները Գևորգին ճանաչեն ոչ միայն էկրաններից, այլ նաև մի փոքր ավելի շատ, խնդրեմ։ Եթե հարաբերությունների մասին է խոսքը, հարաբերությունների մեջ ինչպիսին է, ինքը շատ ուշադիր է ու հոգատար։ Իսկ այդ ինձ համար շատ կարևոր հատկություններ են, որը որ ինքը ունի այդ իսկ խանդոտ է Քրիստինա։ Խանդ ունի, բայց ամենը տեղին է։ Կան մարդիկ, որ տեղի խանդում են, չէ՞, ամենքը քայլը չէ, ինքը եթե ինչ-որ բան է լինում, դա տեղին է այդ ամենը։ Որ վիճում եք, ինչպես եք բարիշում, ինչպես անցնում այդ թեժ process-ը ձեր վիճաբանությունների, ինչու է ծիծաղում Գևոր։ Որովհետև ասեմ, ոչ ինքը, երբ որ ես տրամադրություն ունեմ վիճելու, լինում աղջիկների մոտ, որ տրամադրություն եք ունենում, այսպես պետք է։ Իսկ տրամադրություն ունեմ վիճելու։ Տրամադրություն ունենք։ Քրիստինա դես բաղադրություն ունի։ Քրիստինան Կույր աշխարհ հերոստասերիալը երբ ես նայում եմ, ես զգում եմ, որ այդ աչքերի խորության մեջ շատ բան է դա։ Ինչ է նշանակում տրամադրություն եմ ունենում, վիճում եմ։ Մեր Գևորգի նյարդերը Դե չենք վիճում sense որ սկանդալ լինի թեթև։ Այնքան որ։ Թեմա է, հիշում ես, ասած այս թեման սկանդալի։ Դե ի՞նչ կանի հավես ունի վիճելու։ Հիշում ես թեմաներ ինչ որ կուտակվել է, ասում ես սպասի այսօր բացենք այդ թեման, խոսենք։ Ինքը ուղղակի ձայն չի հանում։ Հա։ Ու ես ավելի եմ նյարդ խոսում։ Ես ուղղակի ինքը որ տրամադրություն է անում վիճելու, ես երբեք այդ տրամադրությունը չեմ։ Շատ լավ, Գևորգ, իսկ երբ որ դու ես բարկանում։ Ես։ Ինչպես ես բարկանում։ Ես ո՞նց եմ բարգանում։ Քրիստինա, իրականությունը ասում։ Փնփնթում ես, ասես խոսում։ Ուզում եք բաներ կա։ Այն հետաքրքիր է, տակը կպել է, չէ՞։ Չէ, չէ։ Բայց ոնց է եփելը։ Եփել է արդեն, հա։ Հանեն գրակի։ Մի ռոպեր կարամ նա հանեն։ Հա, ոնց է ջղայնանում։ Հայկը ասես փնփնթում ախոսում է, բան ու հետո կարող է նորից լուր լինի ու չխոսա։ Ու ոչ ինքն է խոսում, ոչ ես։ Բայց շատ շուտ եմ մռանում ամեն ինչ։ Ու մռանում ենք, հա։ Դե լավ է, որ հիշաչարչեք, այո։ Չէ, ինչ որ մի ծիծաղալու դեպք ենք հիշում կամ, չգիտեմ, TikTok-ով բան ենք թերթում վիդեո ենք նայում իրար ենք ցույց տալիս անցնում ա։ Քրիստինա, երբևէ եղել ա Գևորը սիրուն, Գևորը ճանաչված է, սիրուն սիմպաթիշնի տղա է, երբևէ եղել է, որ օրինակ դու տեսնես ինչ որ աղջիկներ փորձում են գայթակղել Գևորքին, հատուկ քեզ կամ շատ հավանելով նրան, եւ ինչպես ես դու քեզ պահում այդ դրության մեջ։ Իրականում տես դեպքեր չեն եղել, որ տենց ինալու, չգիտեմ առանց ինձ ինչ հատ ունենում, բայց իմ աչքերը չեն եղել։ Կարող եմ մի հատ հարցնել բացի։
Տրամադրությունը բաց դուք Instagram-ի միմյանց պարոլները գիտեք պասպորտները Չէ լավ է շատ հին բան է արդեն Հա չէ մենք վստահում ենք իրականում Մեր գործընկերն է Կաթենի ընկերությունը, բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի տեսականիով, իսկ կաթնամթերքը 100% բնական է եւ արտադրվում է Ծաղկաձորի Անտարաշատ սարերում, ունի սեփական կովերի ферման եւ ամբողջ տեսականին արտադրվում է սեփական գործարանում։ Կաթենին առաջարկում է անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Կաթնամթերքի ամբողջ տեսականին հասանելի է Երևանյան սուպերմարկետներում Եվ որ ամենակարևորը միշտ թարմ է եւ վստահեցնում եմ որ մեկ անգամ փորձելուց հետո այլևս չեք հրաժարվի Կաթենի համեղ տեսականից։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, այսօր աղուհացով մենք դիմավորել ենք աղունիկ մի զույգի, երկու աղունիկների, որոնք ունեն շատ փայլող աչուկներ եւ ամենակարևորը այս կյանքում սերն է, համաձայն ես Գևոր։ Այո, միանշանակ։ Քանի անգամ է սիրահարվել կյանքում։ Քրիստինա մին լսիր դու այդ հատվածը, որ եթե սկանդալ լինի, դու չհրահրես նոր պատերազմներ։ Դե լինում են։ Ուժեղ սերեր ունեցել։ Սենց ասեմ, լինում են, չէ՞, կյանքում մի քանի սերեր։ Բայց որոնցից մեկն է իրական։ Ես հիմա գտել եմ իմ իրական սիրոն։ Դիվանագիտական պատասխան, это очень мило։ Այո։ Դե ինչ, սա արդեն սպագետին կարող ենք ավելացնել, այո։ Դեռ չէ։ Վաո, հետ գնացինք, վաո։ Դե գիտեք, ես հասկանում եմ, որ ձեր կինը իսկապես ժամանակացույցով է աշխատում, դա ղեր պրոֆեսիոնալ խոհարարներին է հատուկ, որ համով լինի։ Որ համեղ լինի, այո։ Գևոր, դու ինքդ պատրաստում ես։ Ահա, շատ։ Ինչ։ Քո special Եվ հատուկ բլյուդը ո՞րն է, որ ասում են գնան Գևորգ Հենցտուն, այս ինչ բանը ուտելու, ո՞րն է։ Ես շատ եմ սիրում պամիդորով ծվածը։ Ու այդ ես էլ եմ պատրաստում։ Մի քանի տարբերակ կա, օրինակ ես սիրում եմ, որ թարմ պամիդորով է լինում, ու պամիդոր ու ձու։ Ավել ոչ մի բան չլինի։ Լինում է մեջ ավելացնում եմ պղպեղ, բան, բայց Իսկ կարաքով ես ուտում, թե դիտապետ կարաքով։ Հա, կարաքով շատ համով է։ Շատ լավ, նաև կարող ես ասել քո տատիկի պատրաստած ամենահամեղ ուտեստը, որը հիշում ես, դա այս հարցերը տալիս ենք մեր բոլոր հյուրերին գրեթե։ Այդ ես նշեցի, որ բաններ են, հավը, բանջարեղենով, իսկ մյուս տատիկի տունը միշտ որ գնում եմ այդ մասնաբրթոշն է։ Մասնաբրթոշ։ Մասնաբրթոշ շաքարավազով։ Շաքարավազով մի փոքր նույնիսկ։ Քրիստինա, դուք մեզ լսում եք։ Այո։ Կարող ենք մոտեցնել սպագետին։ Տոմատը։ Տոմատը կարող ենք մոտեցնել, Նոյանի տոմատները, որոնք շատ խաղթրամ են հարգելի հեռուստադիտողներ։ Իսկ որքան տոմատի մածուկ պետք է ավելացնել։ Մի գտալ հերիքա։ Մի գտալը բավական է։ Կամ մի փոճուրը։ Ո՞վ է լավը։ Իսկ ո՞ւմ նորա որոշում Քրիստինա, դա շատ հետաքրքիր է երբ ակադեմիական դեմքով։ Ասում է երևի թե 1, տեսնում եմ որ քիչ է, արագ ավելացնում է 2-ը, այդ պլազնի անցումը։ Դուք Մանկուց եք հասկացել, որ դերասանուհի եք, Քրիստինա։ Նոր եմ հայտնաբերել։ Իսկապես, երբ եք հասկացել, որ դուք դերասանուհի եք։ Ես։ Երբ ծանոթացավ ինձ հետ ու Գևորգի հետ։ Ստիպան սկսեց նկարահանել։ Բոլորս էլ մեր կյանքում իսկապես բոլորը ունեն այդ։ Ահա։ Դերասանական շնորհքը ուղղակի մարդկա զարգացնում է հետագայում, մարդկա չէ։ Կյանքում դերասանություն անում եք, որպեսզի ձեր ուզածին հասնեք։ Չէ։ Ես բանով չեմ անում։ Բայց մեկ-մեկ հայրու արչև նայում եմ իմ միմիկաների, եթե ես օրինակ խաղայի այս դերը ոնց կանեի ու այս պրակտիկա եմ ածում։ Շատ լավ, իդեպ Քրիստինան այսքանով հանդերձ մեր խոհանոցում շատ խառնաշփոթ չի առաջացել, բայց միևնույն է հաստատ մաքրելու գործ լինելու, իսկ դա մենք անում ենք ABC հրաշք հեղուկներով, որովհետև մեկ կաթիլը բավական է, որպեսզի այս ամենը վերանա եւ դուք զգաք տարբերությունը, ինչքան լավ է մաքրում ձեր գազօջախը։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեզ ենք ուզում ներկայացնել ABC մակրող միջոցների լայն տեսականին, այն նորույթ է հայկական շուկայում եւ սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է եւ ինքներդ եք հասկանում, թե որքան անփոխարինելի են այս մակրող միջոցները կենցաղում։ Խոհանոցային երուզերից հետո, երբ հարկավոր է կուտակված սպասքը լվանալ, ընդամենը կաթիլ ABC եւ ամանների հեղուկը քփրկի իրավիճակը։ Տեսեք, դերևս այս պատկերը ունի։ Սա անուն ունի ձեր սպագետին հավի կրծքամսով։
Հենց սպագետիով։ Սպագետի ադ Քրիստինի։ Ադ Քրիստինի, շատ մտածված է ամեն ինչ, իսկապես շարված իր դարակ։ Մենք ենք բոտի վրա հորինը։ Իսկ մեզ կարող ենք իրան, չէ, պետք չի։ Պետք չի եփել։ Պետք չի եփել, շատ լավ Քրիստինա, դե արի բերենք այստեղ, որպեսզի ձեզ համար ավելի հարմար լինի։ Այս սպագետի համար դուք ոչ աղ ավելացրեցիք։ Ավելացրել ենք ջրի մեջ։ Հա։ Ինձ թվում է քիչ է։ Արդեն սկանդալ է հասունանում այստեղ, զգում ենք, որ Քրիստինան հրահրում է սկանդալ։ Քրիստինա, լավ հարց նայեց իր Գևորգին, գիտես, ես այստեղից տեսա ուղազի աչքերով ինչպես ես չափում նրան։ Էդ ի՞նչ հայացք է։ Հիմա ես խառն եմ էլի երկու ժամ։ Բանի չեմ կարում, ատես վիրավորով։ Ահա, կարծես արդեն ավարտին է հասնում մեր ուտը։ Ես ինձ հանի իրան։ Ու դեպ մենք փորձենք ու կասենք ինչպես է ստացվել։ Իսկ լինում է, որ Գևորգի ընկերները գան, ասեն Քրիստինա, կոֆեդիր, ասես կարող է գիտեք ես ես համար կոֆեդիր։ Լինում է կոֆեդիր, բայց չէ, չեմ արտահայտվում։ Դե, այնակ շատ է, շատ է, հյուրընկալ եք, դուք հաճախ են ընկերները ձեզ հյուր գալիս։ Իրականում, հա, մեր տունը միշտ լիքը մարդ կա։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերն է Նոյան ապրանքանիշը, որը ավելի քան 20 տարի շուկայում է եւ վաղուց ապացուցել է, որ որակի առաջատար է։ Ընկերությունը իրականացնում է արտադրական ամբողջական ցիկլ՝ մրգերի եւ բանջարեղենի աճեցումից մինչեւ վերամշակում եւ փաթեթավորում։ Նոյանը արտադրում է բնական հյութեր, որոնք 100% բնական են եւ կարող են դառնալ ձեր ու ձեր երեխաների սննդակարգի անբաժան մասը։ Դե իսկ պահածոները առանձին պատմություն են, դրանք պատրաստված են հայկական ավանդական հանոցի բաղադրատոմսերով եւ միայն հատընտիր բանջարեղենից եւ բնական բաղադրիչներով։ Հյուրասիրելիս առաջարկում եմ վայելել Նոյան ապրանքանիշի ապակե շշերով հյութերը, որոնք 100% բնական են եւ գլխավոր հարգելի հեռուստադիտողներ, առանց շաքարի, այնպես որ կարող եք անուշանել։ Աղուհացով այսօր սեղան ենք նստելու Քրիստինայի եւ Գևորգի հետ։ Նրանք մեզ համար պատրաստել են սպագետիով եւ համով շատ հետաքրքիր պաստա։ Ես, քանի որ շատ սիրում եմ թթվասեր, դուք չգիտեմ, կարող ենք նաեւ թթվասերով փորձել։ Ես կարծում եմ, որ ձեր սոուսը այդքան էլ հետաքրքիր չի ստացվել, թե որտե՞ղ գնադատել։ Եվ այո, Կաթենի էկոլոգիապես մաքուր այս հրաշք թթվասերը կարող եք փորձել։ Շատ համեղ է, հիմա միասին փորձենք ու անաչար կասեմ։ Իդեպ մենք չենք խափում մեր հյուրերին, եթե համեղ լինի, կասենք, միևնույն է դուք էլ տանը մնալու, հարց ուզելու, նոր խնդիր չունեք, Քրիստինա։ Սա գտալով են ուտում, գիտե՞ք։ Գտալով են ուտում, բայց ես հիմա քանի որ փորձում եմ, Քրիստինա, դուք ուտելուց լավ։ Ահա, աղը քիչ լինի պրոստը։ Դենց ասեմ, կարելի է հյուրասիրել մարդկանց։ Ոչ նա, ոչ բաց։ Չէ, իրականում համեղ է, ամեն դեպքում բարդ բան չկար այստեղ պատրաստելու համար։ Ես կարծում եմ, սա ձեր առաջին փորձն է, չէ՞, պատրաստելու, ինչ տպավորություններ ունեք։ Հիմա չգիտի ասի առաջինը, թե առաջինը։ Ես մարդը մարդի գիտեմ, որ սա ձեր առաջին փորձն է, ինչ տպավորություններ ունեք։ Շատ հաճելի է process-ը։ Էլի հաճելի է պատրաստելը։ Հա։ Դե ինչ, անչափ շնորհակալություն մեզ սիրուն կալվելու համար։ Շատ հաճելի է ձեզ հետ կատակերը, շատ հաճելի է ձեզ հետ պատրաստելը, ձեզ մեծ ձեռքբերումներ, եւ որն է երկու աղունիկների երազանքը։ Ունենալ շատ լավ։ Ամուր ընտանիք։ Ամուր ընտանիք։ Մենք ուզում ենք, որ դա այդպես է լինի։ Շնորհակալություն Գևորգ, շնորհակալություն Քրիստինա։ Շնորհակալ։ Դե ինչ, աղուհացով ու լավ տրամադրությամբ կհանդիպենք վաղը, առողջ եղեք։